Его двор, его квин, сэпо амэн. Батве ку хайрэт, я майрэт. Динга дагаранэн сэсад, арачин орэструкюна, даснапанья батвираннэр ворбидарвин, мовсэс паркарэйм, асудогу омэ, синалэ рамбра, анус мэч калэгор дэгэрэм мэгэнэ, Զնողքի հասկացողությունը եւ զնողքի նկատմամբ մեր ունեցած հարաբերությունները։ Զնողքը հայր եւ մայրը։ Հետևաբար Աստուծո հրահանգն է, որ մենք հարգենք մեր զնողները, հարգենք մեր հայրերն ու մայրերը։ Եվ երբ գնայինք Հիսուսի ավետարանին, կտեսնենք, որ Հիսուս ընդունեց այդ բոլոր ուրեմն հինգ դագարանի օրենքները եւ անոնք եթե գուզեք ավելի բարձր մակարդակի նաեւ հարցրուց ամեն ինչին հիմքը եւ նպատակը ցնելով սերը մարդու սերը առասված մարդու սերը իր ծնողներուն եւ մարդու սերը իր նմաններուն եւ երբ կլիաներ երբեմն իր օրենքներու պատճառով ուզեին խուսափել իրեն ծնողներուն օգտագարձան, Հիսուս բախարագեց անոնց եւ ըսավ ձուք հիմնական օրենքը ցկած մարդկային օրենքներու կհետևիք։ Եվ մենք գիտենք, որ ինքը առասված միշտ աղոթեց հայրը սելով, եւ իր մորը աստվածավոր նկատմամբ ինչքան հարգալից էր, անոր ամենակեղեցիկ օրինակներն մեկը գանայի հարգալիքին է, երբ Հիսուս չէր կամենար փամրել, բայց ինչպես մեր մեջանեն, մենք մեր մորը որ չենք դրնարսել, Հիսուսալ գադարեց իր մոր խնդրվածքը եւ ուրեմն չուրը քինի փոխելով ուրախությունը ուզեց, որ շարնակվեր գանայի այդ հարգալիքին։ Մայր եւ հայր, մայր եւ հայր եւ քովքովի գուխան բաճար դիլան իրեն զավակներու ծնունդին, գենթարիներ ալ գծնին իրեն զավակները։ Եվ նույնիսկ ամենադրքեր գենթարիներու զավակները, բզրիկները եւ գնայիք քեղեցիկ կերևնան, քեղեցիկ կերևնան իրեն անմեղության մեջ։ Եվ այդ խազանները, որոնք եթե ուրիշ թշնամի, կենթանի կամ ուրիշ արարած բանդիվի կպզգտեն եւ գդոր գդոր գնեն, ինչ փափկությամբ խնամքով իրենց բզիկներով վրա կխուրքուրան եւ ամեն ինչ գնեն, մինչեւ որ անոնք կարողանան իրենք իրենց այլևս ապահովել եւ ապրիլ։ Այդպես են զովերու մեջ եղող գենթանիները, շուգերը, օդային թրջունները, տեսամակի վրա եղած գենթանիները։ Եվ գենթանին, բնականաբար, երբ որ իր զավակ այլևս կվերց նա, կհերացներ ծևովը իր մեջ, և այլևս կապ չունենար իր զավակին հետ։ Մինչդեռ քրիստոնեական իմաստին մեջ, զնողքը զնողք է, այն կանադեմ, որ կապրի այս աշխարհի վրա, զավակը կապչունի, ով է զավակը եւ ինչ թիրքի կասնի։ Նույնիսկ եկեղեցական տեսակետեն եպիսկոպոս է, կապրուկոս է, կապչունի, ձնող կանոր, ձնող կնե, այն կանադեմ, որ որպես օրհնություն, խոյություն ունի իր ընտանիքի վրա։ Երբ զնողքը գանքի բերումով կհեռանա այս աշխարհը, մենք ինչպես կռնանք հարգել մեր զնողներուն հիշատակը, եթե ոչ անոնց խորձերը, աշխատանքները, անոնց խոսքերը շարունակելը, մենք որովհետև ցևովը գերսապանական բայոլոգիկլի անոնց շարունակությունն է, սակայն հոգևոր տեսակետեր նաև, հոգևոր տեսակետեր նաև իրենց քորդերուն շարունակողներն են։
եւ հաջախուսացենք եւ արդարացացենք ինչու մեծ հայրերը, մեծ մայրերը այդքան շատ կսիրեն իրենց թորնիկները, որովհետեւ անոնց մեջ կտեսնեն իրենց զավակներն անգոմ, կոնե 50-100 տարի ևս իրենց խորջին, իրենց աշխատանքին, իրենց նվիրումին արդյունքը։ Եթե բահմը մտածեք, ձնողը, բարավար կիդագի ձնողը, իր զավակներուն համար իր ամբողջ գանդի զոհե, ոչ միայն ձնուն կուտա և իր խորդ ավարդած կնգատե, ինչպես կենտանիները։ Մարդ արարածին զավակը ոչ միայն պետք է սնուցվի և սկսի քայլել, խոսիլ, աշխատիլ, այնայում պետք է հասնի մինչև դեղը, որ իր ուսմով, աշխատանքով այլևս ինձիկ դրնա բահել։ Եվ այդ ամբողջ ընթացքին 20-30 տարի ձնողքը ամեն ինչով ինձիկ կզոհե, իր վերջին բադար իր զավակին կուտա, իր վերջին հնարավորությունը զավակին կուտա, որպես այդ զավակը քիչ մը ավելի հանկիստ կյանք մը ապրի աբախային, ավելի բարձր մագարտակի մը հասնի իր ուսման մեջ թե աշխատանքի մեջ։ Եվ իրական հայտնողները անոնք են, այսպիսիներն են, որոնք իրենց զավակներուն կհոգան և կկուրան։ Այս բոլորին դիմաց ձրող ինչ կագնդալ է իր զավակին։ Մանուան այսօրվա արևմտյան երկիրներու մեջ, որտեղ մենությունը արդեն որոշ չափով գոհքա ձնողքին ամենադառնական կենսական ապահովությունը, դունը, սնունդը, հրշությունը և այլն։ Հետևաբար ձնողքը իր զավակներեն նյութական աջակցություն չէ, որ կփնտրե, ավելորդ ֆերմը չէ, որ իր զավակներուն գլա։ Իր ուզածը այդ ամբողջ գյանքի զողողության դիմաց սեր մնե, հարկանք մնե միայն, սեր և հարկանք, որպես ինքը տեսնե ձնողքը մեծ հայր և մեծ մայր ընլալով անտերց, ոչ միայն իր զավակներուն հարցր դիրքի հասնելը, այն նաև անոնց արժեքավորումը իրենց ամբողջ գյանքի ըրաճանքին և նվիրումին։ Հոգևոր բարակային ալածեսը, մենք այսօր հավաքված ենք իմաստավորի նշելու բոլոր այն եկեղեցականները և աշխարհականները, որոնք հայաստանյաց եկեղեցու հիմնադրման պատճառ եղան այս քաղաքին մեջ, այս ցամաքամասին մեջ։ Շատեր կան և սարգվակներ, թվիրներ, աշխարհականներ և եկեղեցականներ, որոնք եկան ու անցան որպես կամաց խմած գազմագերուի այս ուրեմն քաղուցը 60 և ավելի տարիներ առաջ, որպեսի հայ ժողովուրդ, որ այստեղ կհավաքվեր իր անձնական հոգևոր դունը ունենալ, որ կարողանալ քալ և աղոթել հայապատ և հայորեն։ Գիտեք, մեր ժողովուրդ ուր որանել, թա առաջին բանը, որ կփորձե ներ եկեղեցինը հուզեցիններ, որովհետև այդ եկեղեցին մեջ է, որ կտեսնե իր հավիտենականությունը, այդ դրոնքին և շարականներուն և աղոտներուն մեջ է, որ կտեսնե սրբությունը, իր նախնյած սերունդը, սերունդ մարդիկ, որ դվին իրենք հոգևոր ապրումները, որպեսի եկեղեցին և եկեղեցու շնորհիվ հայացքը շարունակապար մնա քրիստոնյա, մնա իր հայրենյաց և օրենքին և ավանդության ցավադարին։ Հոսալ տարբեր չէ բնականաբար, և այստեղ եկող առաջին սերունդի մարդիկ տարբեր դեղեր են, Հնդկաստանեն, Եգիպտոսեն, միջին արևելքի երկիրներեն, Հորդանանեն, Պաղեստինեն, Լիբանան, Սուրիա, Բարսկաստան, ամեն կողմ են, Իրաքեն,
եւ միչեւ հինեն, միչեւ աշխուր լագավին եղողները, միչեւ նույնիսկ Հայաստանեն եղողները։ Սակայն քերեւ ինչը ամեն մեկ սերուն իր գարերին գնե։ Մենք հաջախ կտշկոհինք, երբեմն ճիշտ, երբեմն սխալ, որ նախորդ սերունդը մետ եղար չափով այս կամ այն չէ գրծարդնե։ Նախորդ սերունդը ինչքան որ իմացություն ուներ և ինչքան որ կարողություն ուներ իր գարելին ըրավ։ Հաջորդ սերունդը պետք է շարունակե այդ գործը, որ մեսի ճշմարի այդ նախորդ սերունդին ֆիզիկապես և հոգևոր իմաստով շարունակողները լանալու։ Եվ այսօր մենք հավաքված ենք հոգեանքի ստնելու բոլոր այդ անձնավորություններում համար, մենք այգով ոչ մի են գաղոթենք անոնց ըրած աշխատանքին համար, այդ ձևով նաև գնորոգենք մեր ուխտը, որ մենք անոնց ճշմարիտ հետնորդներն ենք, հաջորդ սերունդն ենք, որ պիտի շարունակենք իրենց ըրած այդ սկսած աշխատանքը հոգևոր կյանքի տեսակետեն եկեղեցիներու ձևով, և նաև որ մենք պիտի հետևաբար փամը ևս պիտի առաջ տանին, կյանքը կհառաջանա, կյանքին մետկերը տարբեր ձևերով վիշատնան, հետևաբար ժամանակի ընթացքի հետ նաև մեր բարդականությունները վիշատնան։ Պարզապես ասելու համար, որ եթե նախորդ սերունդները թեկուզ այս եկեղեցին գառուցած չլային իրենց այդ քիչ ունեցածով, այսօր մենք հավանաբար եթե առանց եկեղեցի լային նոր եկեղեցի սկսելու, Աստված գիտե ինչ մեծ դժվարություններ ունենային։ Հետևաբար գնահատենք եղած զողողությունը, նվիրումը և քիդակությունը հայ հավատքի նկատմամբ, սակայն քննադելով նաև մենք ընդունենք, որ մենք ժառանգորդներն ենք այս եկեղեցիք հարստության, որ մեր հայաստանյաց առաքելական եկեղեցին է։ Թվիրներում թվիրներ կհաջորդեն, սարգավակներում սարգավակներ, եկեղեցականներ, աշխարհականներ, և այս ձևով է, որ սերունդը սերունդ եկեղեցին, ֆիզիկական եկեղեցին գրքեղեցկանա և հոգևոր տեսակերն մարմին կստանա, որպես ապրող, քորձող եկեղեցինը, խոսող մեզի, այլապես մենք այսօր ինչու պիտի քայինք, եթե այս եկեղեցին մեր հոգիներուն համար, մեր հայրերուն աղոթքով չխոսեր։ Ձեր դուներեն մինչև այսօր 100,001 եկեղեցիներ կան տարբեր, և անձերերով գրնակ կերտալ և հասկնալ։ Սակայն այստեղ միայն հասկնալու խնդիրը չէ, այստեղ ապրումի խնդիրը է, այստեղ գաբի խնդիրը է, մեր և մեր մեծ հայրերուն, մեծ մայրերուն, որոնք ֆերին այս հավատքը այստեղ, և մենք որպես անոնց ժառանգորդները այսօր եկած ենք աղոթելու իրենց համար, և աղոթքելով, որ մենք կմիանանք, և այդ աղոթքին օղակը իրար միացնող մեզ իրենց, մեր դերը և Աստվածը, մեր դերը Քրիստոս, որ ինք իր սիրուն համար իր կյանքը տվավ մեզի, որպեսզի մենք անցյալի, ներկայի և ավագայի սերունդներ Աստուծոյ իրար միանանք և հավիտենականության ճանապարհորդագիծը լինենք։ Հետևաբար աղոթենք առ Աստված, որ Աստված ընդունի անոնց կատարած զողողությունները, նվիրումը հայաստանյաց առաքելական եկեղեցին, և աղոթենք, որ մենք ալ անոնց արժանի հաջորդները լինենք։ Ամեն։